Մեկ հարց, որը վերջերս բավականաչափ քննարկվեց, Վանաձորում հացի գնի բարձրացման խնդիրներ, պետք է այս պահին ունենք հետևյալ տեղեկատվությունը, մենք հանդիպում ենք ունեցել հաց արտադրողների հետ Վանաձոր քաղաքի, հացը Վանաձորում մեր ուսումնասիրության ցույց են տվել Հանրապետությունում ամենաէժաններից մեկն է, համատած այլ քաղաքների, այնտեղ միշտ ավելի էժան եղել, գործում են 40 մի փոքր ավել տնտեսվարող սուբյեկտներ, դա նշանակում է դաշտը մրցակցային է, չկան խոշոր սուբյեկտներ, որոնք ունեն գերիշխող դիրք այս պահին, հացի թանկացման խնդիրը կապված եղել մի շարք փաստերի հետ, որոնք այս պահին մենք ուսումնասիրում ենք, մի փոքր հատված կապված եղել այլուրի գնի հետ, մի փոքր հատված կապված է եղել հացի փաթեթավորման հետ, որովհետև այս օրերին առավել պաշտպանված փաթեթավորում են օգտագործել, բայց հիմնական պատճառը կապված եղել սպառման ծավալների նվազման հետ, հաշվի առնելով նաև դպրոցների և մանկապարտեզների փակ լինելը, հաց արտադրողները չեն կարողացել իրացնել նաև հացը բուլկեղենի այլ տեսակները, գնի փոփոխություն տեղի ունեցել միայն 1-2 տեսակ մատնակաշ հացի տեսակի հետ, նաև հաշվի առնելով այն հանգամ, որ մարդիկ սկսել են իրենց բնակարաններում այս օրերին հաց պատրաստել, բայց օրինակի հակառակ մատնակաշի լավաշիգինը նվազել է, այսինքն այս տրամաբանությունը մենք իհարկե փաստերը կստուգենք, կհասկանանք, միակ մտահոգիչ հանգամանքային է, որ հացի գների նվազումը և բարձրացումը տեղի ունեցել համատարած, այսինքն այստեղ տնտեսվարող սուբյեկտները որոշակի համագործակցության եզրեր են ցույց տվել իրար միջև, որը մտահոգիչ է մեր օրենքի տեսանկյունից, սակայն նաև սա էլ պետք է կարողանանք հասկանալ քաղաքի կամ աշխարհագրական տարածքի փոքրության և բիզնեսների կողմից միմյանց ճանաչելու և այդ տրամաբանությամբ աշխատելու մեջ։ Մի քանի